Ինոցմինդիս պանսիոնի դան բավշը բիգախավ, սախանցիպո զրունիս սագենտոս սնոբիտ բավշտա սախլիդանց ամոսուլիս սուրվիլի եկ սարասրուլց լոմաս կոնդակի դեվատսը միմ դինարյովս մուշավա, պանսիոնի դան բավշովիս դրոմդե դարչեպա վիտրե արդարձ մունդեպիարով սիտուացիա ստաբիլուրիա։ Իկի դան գամոմ դինարերում շինական սակմետա սամ մինիստրո գամոծի է բասացարմեպ սավարոդուդ ձալադուբիսա դա գավուպատի ուրեպիս մուխլեպիտ դաց Սոցիալուր մուշակս մի եց աշասած լեպլովարոմ շեսուլի գոտաց ասեպուլ է բաշի, ման եկսի բավշի դա այդենտեպիցիրար, ոմլսաց ունդոդա սախամցիպո զրունգիս փորմիս գամոցուլա, ես բավշոյապի եկսի բավշի մինադավա Թումցա ամավդրով ուլատ մի դինարով սխաբավշեպի շեպասեպիս պրոցեսից, բավշեպմը դատեսեպուլ է բիտան գամոգվանած օպիցիալ ուր միզեզատ դահասախել ես իսրով մատ սուրդատ կալաղթան ախլոս դա իսինի ակետ իկնեն պրոտոկոլիր ոմլսաց վիճավտ, դր ոմլսաց ավությապա դավիճավտ մոմավալշից։ Նոտեսաց չու ենտույս սնոբիլի խտեպա, ռայմը տիպիս ձալադոբիս շեսախեպ, ան էչույս շեսախեպ, մինդա ակվ դավա պիկսիրոն ու ես Երդի արիս ռոտեսաց էչույ, ռայի մետ իպիս շետ գոբինև ձալի եմ կապիոտ արիս, գացերիլի խվելա իմ ուծգեպիս հալդեպուլ է ռոմելմած ռիագիրեպա ունդա մուախտինուս, բրատքմա ունդա ես հետի տիպիս գանցխադեպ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 ե